միջազգային կառույցներին, իսկ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից ինչ-որ համարժեք Որտեղից, որտեղից։ Որտեղից։ Հա։ Ուրիշ։ Ուրիշ հարց։ Չէ, այս հարցին լուրջ պատասխանելը դժվար է, էլի, որտեվ մենք անկեղծորեն, ես մեկ-մեկ մոռանում եմ, որ այդպիսի կառույց կա։ Ամենայն անկեղծությամբ, էլի, ինչ որ բան է լինում, ասում եմ, մեկ ինչ որ մեկը հիշեցնում է, ինչ որ աղոտ հիշում է, ոնց որ թե տենց մի բան կար, էլի։ Հայաստանի Հանրապետությունում խոսել մարդու իրավունքների պաշտպանի արդյունավետ գործունեության մասին նման հարցերով, դա ուղղակի նշանակում է չպատկերացնել ինչ վիճակ է Հայաստանում եւ ինչով է զբաղվում մարդու իրավունքների պաշտպանը։ Նա կարող է արդյունավետ է զբաղվում, կներեք, այս ձևակերպումը օգտագործեմ, անշարժ գործերով եւ ռեժիմի ներկայացուցիչներին պաշտպանելու, ինչ որ չգիտեմ, փաստաբաններին քննադատելու հարցում, այդտեղ հա, նա տենց ինչ որ հայտարարություններ է անում եւ այլն, բայց այս մասով հանուն արդարության ասենք մի երկու անգամ զարմացրել է որոշ դեպքերում, չգիտեմ, այդ, բայց դա լինում է հազվադեպ եւ կարծում եմ բացառություն է։ Այս դեպքով եւս որևէ արձագանք չկա եւ արձագանքը պետք է լիներ 5 րոպե հետո, դեռ այն ժամանակ, երբ որ ես լայվում էի եւ իմ առջեւ դուռը չէին բացում։ Դեռ այդ ժամանակ պետք է լիներ, այդքան արագ պետք է լիներ, որտեղ սա ուղղակի խայտառակություն էր։ Արձագանք չենք ակնկալում, չենք էլ փորձում արձագանք ստանալ, դա իր մարդու իրավունքների պաշտպանի պատվի հարցն է, այս հարցով արձագանքելը, մենք չենք էլ, մենք դիմել ենք իրեն։ Ոչ։ Չենք դիմել, չենք էլ պատրաստվում դիմել։ Իր Նույնիսկ խոզարկության չէին թողնում, բայց միևնույնն է, եթե ուրիշ դեպքերում կդիմեին թեժգից արագ արձագանքում, այս դեպքում ընդհանրապես ոչինչ չենք արել, ուղղակի այդպես տենց սպասել ենք մինչև խոզարկությունը ավարտվի։ Իր խնդիրն է։ Որովհետև նաև վստահ ենք, որ դիմենք էլ արդյունք չէր լինելու, որովհետև ինքը եթե նույնիսկ փորձեր ինչ-որ քայլ անել, իրան էլ ուղղակի հաշվի չէին առնել։